Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ եւ դուք դիտում եք առանց սահման հաղորդման ամանորյա հատուկ թողարկումը։ Այսօր հրավիրելու ենք մեր ընկերներին ու գործընկերներին, մարդիկ ու ընկերություններ, ում հետ անցել ենք մի ամբողջ տարի։ Դժվարություններ, արկածներ ու եկել հասել ենք 2026-ին։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր հովանավորներին ու գործընկերներին, ովքեր ողջ տարի եղել են մեր կողքը ու մեր կոնտենտը դարձրել հնարավոր։ Շնորհակալություն ենք հայտնում առանց սահման հաղորդման գլխավոր հովանավոր Lead Energy։ Շնորհակալություն ենք հայտնում առանց սահման հաղորդման հովանավոր Նակոյլ ընկերության իր մոդուլ ապրանքանիշով եւ Gulf Armenia-ին։ Առանձնակի շնորհակալություն ենք հայտնում նաեւ մեր գործընկերներին TTH Performance-ին եւ Garmin ընտանիքին։ Դե ինչ, գնանք եւ դիմավորենք մեր հյուրերին։ Այժմ կզրուցենք Gulf Armenia-ի PR-ի եւ մարքեթինգի ղեկավար, բաժնի ղեկավար Լիդիա Գրիգորյանի հետ։ Լիդիա ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, Դավիթ ջան։ Ոնց եք։ Շատ լավ։ Այս ամանորյա աժոտաժի մեջ ոնց հասակ։ Խցանումներով, բայց եկա հասա ձեզ։ Բայց դրամատրությունը շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ ձեր կողքին, քանի որ մենք արդեն ավելի շատ ձեզ ընդունում եմ ինձ Գալֆին, մեզ որպես ավելի ընկեր, քան թե գործընկեր։ Դրա համար դրանով ուրախ եմ։ Դա փոխադարձա դրա համար դուք այսօր այստեղ եք, որովհետև այսօր մենք մեր այդպես ոչ սովորական ընկեր գործընկերների հետ ենք հանդիպում։ Լիդիա ջան, կխնդրեմ 3 բառով նկարագրեք Gulf Armenia-ի համար ոնց անցավ տարին, 25 թիվը։ 3 բառ, որը նկարագրում է Գալֆին եւ իր թվին, ես կասեմ, այս 25 թվին, անկասելի, միասնական եւ ազդեցիկ։ Ուժեղ բառեր էին։ Լավ, 26 թվի հետ կապված ինչ ակնկալիքներ ունեք։ 2026 թվականից ակնկալում ենք այլ ավելի խորքային գործընկերություններ, ինչպես նաև ցանկանում ենք ամրապնդել բրենդի ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր նպատակն է ոչ միայն պահպանել աճի տեմպը, այլ նաև ստեղծել այլ ավելի մեծ արժեքներ մեր գործընկերների եւ հաճախորդների համար։ Իսկ ակցիաները շարունակվելու են, իմիջայլոց առիթից օգտվելով ուզում եմ ասեմ, որ սենց հետևում եմ Gulf առանձնանման նրանով, որ ակցիաները կան, իրենք շարունակական են ու եթե համեմատենք, իրենք գնալով ոնց որ ավելի լուրջ, ավելի մեծ ակցիաների են վերածվում։ Դա պահպանվելու է, հետո անցած տարի մենք ունեցանք համատեղ բարեգործական այդպես միջոցառման պես տենց բան էլի նախատեսվում է, թե ոչ։ Հա, իհարկե, այդ ամեն ինչը շարունակական է լինելու։ Մեր յուրաքանչյուր լցակարան, որը բացվում է, իր հետ բերում է նոր ակցիա, ինչպես նաև բացումներից դուրս, հա, նույնպես ընթացիկ լինում են գնիչեցումներ, հա, եւ այլ հետաքրքիր ինչ-որ պրոյեկտներ ենք մշակում, էլի մեր հաճախորդներին ուրախացնելու համար։ Եթե դուք ուզում եք բաց չթողնել Gulf Armenia-ի ակցիաները, ապա բաժանորդագրվում եք նրանց բոլոր սոցիալական հարթակներում։ Հա! Աստի։ Ինչ վերաբերում է մեր սոցիալական ակցիաներին, որոնցից մեկը հունիսի 1-ին նվիրված մեր սոցիալական ակցիան էր, մենք փոքրիկ չէ։ Մեծ։ Չէ, դա շատ մեծ ակցիա էր, ես հիշում եմ, որ քանի երեխա կար, բոլորը նամակ էին գրել ու բոլորը անխտիր ստացել էին այն, ինչ որ ուզել էին։ Այո։ Դա նույնպես շարունակական է լինելու, քանի որ Gulf-ի արժեքները ավելի շատ սոցիալական եւ հոգեվոր են, քան թե նյութական։ Հա, այդ շատ գովելի է ու ինձ թվում է դա գնահատվում է։ Ինձ հետաքրքիր է ոնց ու ինչպես ստացվեց, որ առանց սահմանի մասին իմացաք ու որոշեցիք դառնալ գործընկեր։ Առանց սահմանի հետ գործընկերությունը սկսվեց ընդհանուր արժեքներից, քանի որ մեր առաջին հանդիպման ժամանակ պարզ դարձավ, որ երկու թիմերն էլ հավատում են որակի վստահության եւ երկարաժամկետ մտածողության կարեւորությանը, եւ մենք ունենք մեկ ընդհանուր տեսլական, դրանով իսկ մեր համագործակցությունը դարձնում է ավելի հետաքրքիր, համատեղելի, եւ համատեղելի, հա։ 2026 թվականին էլի ձեռ-ձեռի բռնած գնալու ենք։ Անպայման մենք ստեղծել ենք թիմային համագործակցություն եւ վստահ եմ, որ այդ համագործակցությամբ մենք կարող ենք հաղթահարել շատ մարտահրավերներ եւ մարտահրավերներ։ Պրոստը ասեք։ Մենք ոչ միայն կարող ենք հաղթահարել բոլոր մարտահրավերները, այլ դրանցից կարող ենք ստեղծել նոր հնարավորություններ։ Այո, այն ինձ մեջ չի սպանում, դարձնում է ավելի ուժեղ։ Всё, մենք դա ասացինք։ Լիդիա ջան, իրական քանի որ սա մեր ամանորյա ամփոփիչ թողարկումն է լինելու, բնականաբար կա նվեր, բայց որպեսզի ավելի հետաքրքիր լինի, այդ նվերը մենք որոշել ենք խաղի միջոցով ստանալ։ Ոնց ենք ստանալու։
Թեման ընտրել ենք խոհանոցը ու ամանորը։ Սիրում եք ամանորյա Շատ։ խոհանոցը։ Ձեր ամենասիրած ուտելիք։ Իշլի քիֆթա։ Օ, համընկնում։ Ես էլ լիմոնով sense ուտում։ Հիմա մենք կգնանք մեր մյուս լոկացիան ու այնտեղ կխաղանք խաղ։ Ով ավելի շատ կկարողանա ուտեստներ ասել, ինքը կհաղթի ու կստանա մրցանակ։ Շատ լավ։ Հիմա sense ասեմ, հավանականություն կա, որ մրցանակը կմնա ինձ, բայց սա ամանոր է, մենք բնականաբար նվերը կհանձնենք։ Պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Հիմա գնանք այնտեղ խաղանք։ Գնացինք։ Լիզա ջան, կանոնները մի հատ էլ հիշենք։ Ունենք 1 րոպե 60 վայրկյան, հերթով ասում ենք ուտեստներ, որոնք կարող են լինել ամանորի սեղանին։ Եթե 3-4 վայրկյանից ավել այն ինչ-որ մեկը մտածում, ասում է պաս, մյուս մասնակիցն է խաղում, այդպես ձեռք բերում առավելություն։ Պատրաստ եք։ Այո։ Իսկ պատրաստ։ Տանը պատրաստում եք։ Հա։ Ինչն է ձեզ մտամնալավ ստացվում։ Իշլի քիֆթա։ Իրոք, ես շատ համեր իշլի քիֆթա եմ պատրաստ։ Երկու փորձ։ Ես առաջարկում եմ զիջել առաջին քայլը ձեզ, սկսում ենք 1 րոպեն գնաց, ասեք։ Վինչիկ։ Իշլի քյուֆթա, Оливье. խորոված, Селедка под шубой. Так, այդ բլինչիկը եղել է բուդ։ Индюшка. Ես ոնց որ ինձ ասեք, մի րոպե։ Так, զեյթուն, Судюк. բաստուրմա, Թաքցր судюк. պանիր, Թթու. անձեռոցիկ չէ, ուտելիք չի մի վարկի։ Եղել է։ Վինիգրետ։ Սմբուկով ռուլետ. Մի րոպե, այդ եղել է, լոլ չէ դե։ Հա, կիտրոն։ Տոլմա. Չէ, իշլի քյուֆթա։ Պասուց տոլմա. Պաս չեմ հիշում։ Խմիչքները մտնում են։ Ես Միայն պարտվեցի։ ուտելիքներ։ Ես Всё։ պարտվեցի։ Ես պարտվեցի, Լիդիա ջան, շնորհավորում ենք, նվերը արդար ճանապարհով հաղթեց, չնայած այսպես թե այնպես ձերն է լինելու, շնորհավորում եմ, ապրեք, Ձեզ եմ շնորհակալ։ գնանք նվերները հանձնելու։ Գնացինք։ Գնացինք։ Լիդիա ջան, շնորհավորում եմ ձեր մրցանակը, ամանորյա նվերը։ Շնորհակալ եմ։ Իմիջայլոս դիզայնը ես եմ արել թղթի, Շատ գեղեցիկ է։ գնացի խանութ, ասի պերֆեկցիոնիստը ինչ կցանկանա, տվեցին սա։ Կարող եք Շնորհակալ բացել, եմ։ կարող եք կռահել մեջը ինչա։ Կրահեմ։ Ինչ կա։ Շունչի, կարամ ցենց թեթև հուշումներ կան։ Կատու է։ Չէ, կատու։ Մեքենա միգուցե ինչ որ Լավն է։ Չէ։ Խաղալիք մեքենա ես ինձ։ Չէ, ես առաջ թույլատրում եմ, չէ, նվերը բացել։ Իհարկե։ Կուզեք բացենք։ Հա։ Եկեք բացենք։ Ասա, այդ կարակ ճղիկ փոկեք, մենք տենց Բայց ես ուզում եմ էսթետիկ Էսթետիկ փոկեք։ Չի լինի։ Չէ, էսթետիկը կարող եք տալ ինձ էսթետիկան մի անգամից դուրս գա, ես բացեմ տամ։ Մի րոպե։ Ահա։ Բան չմնաց, ընդամենը մի քիչ էլ։ Այս մկրատ է անհրաժեշտ երևի։ Այո։ Կամ լավ կրծող էլֆ։ Հեսա կտեսնենք։ Չի կարող մեզ օգնել։ Չէ, այս մեկը ատամ չունի նորմալ։ Ատամչնի հասկացա։ Եվ այսպես, չէ, իրականում մեր բոլոր գործընկերների համար նվերները ընտրելիս մենք հաշվի ենք առել նախասիրությունը ու փորձել ենք այնպիսի բան նվիրել, որ կամ մեջը հումոր լինի, կամ առնվազն պետքական լինի, էլի այն լույսով արձանիկներից չի։ Մնացածը Շնորհակալություն։ այս լենտը մենք կպահենք ինձ, որպես էժան տարոսիկ։ Կոշիկի տուֆի անման։ Այս պահին, բայց դժվար։ Ձմեռային կոշիկների Ես տեսական։ կարծում եմ, չգիտեմ։ Բացենք։ Բացենք 1, 2, 3։ Օ, ինչ գեղեցիկ։ Դուք սիրում եք սուրճ։ Շատ, ես ասեմ ձեզ, ես շատ եմ սիրում սպասք նվեր ստանալ։ Լուրջ։ Դրա համար հավույթ տոճկու ու սա կզարդարի իմ բնակարանը նոր տարուն եւ ոչ միայն միշտ գեղեցիկ առիթների, ուրախ առիթների ժամանակ, ինչու ոչ տխուր առիթներ են լինում, ես միայնակ կնստեմ, թե կխմեմ ու կլացեմ հանգույց։ Մենք, չէ, թող տխուր առիթներ չլինեն, 2026-ը թող լինի հաղթանակների, երջանկության, ձեռքբերումների ու նոր
փորձառությունների տարի, իսկ մենք այնպեսի չափ ենք ընտրել, որ համ թեյն է հարմար, համ սուրճը։ Համ սուրճը, շատ գեղեցիկ է։ Հուսանք հավանեցի։ Կանաչն էլ նույնպես իմ սիրելի գույներից է, աչքերից հետ կհամապատասխանի խմելուց միանգամից։ Մեզ հետևողներին, դիտողներին 2026 թվականի ձեր մաղթանքը։ Ցանկանում եմ, որպեսզի հավատաք սեփական ուժերին միշտ, ցանկանում եմ, որպեսզի միշտ բաց լինեք նոր գաղափարների, նոր հնարավորությունների հանդեպ, թույլ տաք ձեզ, հա, զգալ, միգուցե կսխալվեք, միգուցե չի ստացվի, բայց ընդունեք միշտ նոր գաղափարները, նոր մարտահրավերները, նոր հնարավորությունները, փորձեք դրանք եւ միշտ ընտրեք որակյալը։ Ես ցանկանում եմ բոլորին շնորհակալություն հայտնել մեզ Գալֆին ընտրելու համար։ Մենք էլ ենք շնորհակալություն հայտնում Գալֆին մեր կողքը լինելու համար ու մաղթում ձեռքբերումների հաջողության տարի։ Շնորհակալություն Ձեզ նույնպես։ Օպա։ Մեր մյուս հյուրն է Նակոյել ընկերության տնօրեն պարոն Անդրանիկ Ենգիբարյանը։ Անդրանիկ ջան, բարև ձեզ։ Ողջույն Դավիթ ջան։ Ոնց եք։ Շնորհակալություն, լավ, դուք ոնց եք։ Ընտիր, ձեր ժպիտն էլ տեսնում եմ, ավելի ոգևորվում, մոտիվացում եմ։ Ոնց հասակ։ Լավ, նորմալ։ Չհասված մեր խցանումներին, բայց բարեհաջող տեղ ասել։ Ժպիտից ենթադրում եմ բավական արագ է անցել այդ պահը։ Այսօր բախտս չեք հաստրել նյարդայնանանք։ Չէ։ Անդրանիկ ջան, խնդրում եմ պատմեք 25 թվականը Նակոյելի համար ոնց անցավ։ Համեմատած 24 թվականի հետ սպասումները աճի այդքան շատ չէին, ինչ պլանավորել ենք, բայց հաջողություններ ունեցանք։ Հիմնական մոդուլ բրենդով ունենք աճ, հա, կամաց մեր հասարակությունը երևի սովորում է կարդալ, իմանալ, ճանաչել եւ տարբերել լավ բրենդը վատ բրենդից, հա։ Մենք ներկայացնում ենք ֆրանսիական մոդուլը, որը աշխարհահռչակ բրենդ է եւ Հայաստանում փորձում ենք վերջնական սպառողին, հա, ծանոթացնել բրենդի որակի եւ առաջխաղացումների, այսինքն ընդհանուր առմամբ ավելի սկսել են գնահատել որակը, ուղղակի չեն գնում այնքանավոր։ Հասարակությունը սկսել է ավելի կարդալ, հա, ավելի այդ տեխնիկական մասերը շատ ուսումնասիրել ու լավը վատից տարբերել։ 26 թվականին ինչ նպատակներ ունեք, ինչ որ տենց գլոբալ փոփոխություն բաներ կա, օրինակ ეხի եմ հարցնում, որտեղ էլեկտրոմոբիլները շատացել են։ Ինձ թվում է դա ոնց որ շուկայի վրա ազդում է, կա արդյոք ինչ որ բան, որ մոդուլը կարա առաջարկի էլեկտրոմոբիլներին։ Էլեկտրոմոբիլները ինչքան էլ, հա, ներքին այրման շարժիչներ չունեն, աշխատում են ակումուլյատորներով, հա, լիցքավորիչներով, բայց ունեն, ասենք, արգելակման համակարգեր, որը այնտեղ արգելակման հեղուկներ է լցվում, հովացման համակարգ, որտեղ անտիֆրիզ ասածը, հա, ժողովրդական լեզվով անտիֆրիզ է լցվում եւ ունեն most կամրջակներ, հա, որտեղ նորից օգտագործվում է։ Այսինքն շուկան չի փոքրանում, փոփոխվում է։ Փոփոխվում է, հիմնական կարելի ասել։ Իսկ եթե դուք ուզում եք որակով այդ ամեն ինչը փոխարինել յուղերը, հեղուկները, մոդուլ։ Ոնց ստացվեց առանց սահմանի հետ ձեր համագործակցությունը։ Մենք հովանավորում ենք տարբեր նախագծեր, հա, այդ թվում նաև օֆրոդ ակումբի հետ ենք համագործակցում, օֆրոդի տղաների հետ, առաջի անգամ Արենի հետ ծանոթացանք ու մեր ծանոթությունը ոնց որ շարունակվեց համ ընկերության, համ գործընկերության։ Այդ նուրբ գիծը պահելով, իմիջիայլով շատ դժվար է գործընկերությունն ու ընկերությունը պահել, բայց ուզում եմ ողջույններ ուղարկել Արենին, մարդ, ով էս ամեն ինչի հիմքում, ակունքներում կանգնած։ Իրականում, եթե Արենը չլիներ, ոչ ես այստեղ կլինեի հիմա, ոչ դուք, ոչ կլինեիք մեր հաղորդման հովանավորը, ուզում եմ արդից օգտվել շնորհակալություն հայտնել Արենին, Արեն Գասպարյանին, ով այս ամեն ինչի ակունքներում ու հիմքում կանգնած է։ Գասպարյանն է, չէ՞ Արենը, հա։ 26 թվականին միասին ենք էլի աշխատելու։ Բնականաբար այո։ Ես բոլորին հարցում եմ, որ ֆիքսեն, որտեղ 6 ամիսը մեր կոնտրակտները մեզ պետք են։ Դե հանհայը չեն չի։ Բնականաբար այո, աշխատելու ենք միասին ու
ձեր տված գաղափարներով եւ մեր որակյալ ապրանքով փորձելու ենք մեր հասարակությանը, մեր վերջնական սպառողին, հասցնել լավ պրոդուկտներ։ Լավ պրոդուկտ ասելիս մենք ճիշտն ասած այդ նվերներ ընտրելիս ընտրում էինք, այսինքն մարդու գաղափարախոսությունը, նախասիրությունը, այդ ամեն ինչը հաշվի առնելով, ձեզ համար նույնպես ունենք նվեր։ Հիմա եկեք սենց անենք, ես տուփը ցույց տամ, դուք փորձեք կռահել դա ինչ է։ Ինձ թվում է իմ աշխատանքային ոլորտը հաշվի առնելով մեքենայի հետ կապված ինչ որ գլոբալ իմաստով մեքենայի հետ էլ կարա պետք գա, բայց ինքը առօրյայում էլ կարող է պետք գալ։ Սենց ասեմ, ցանկացած տղամարդու ինչ որ պահի ինքը պետք է գալիս։ Մանավանդ եթե մի քիչ ակտիվ, չգիտեմ, քաղաքից դուրս գնալ, գալա լինում կամ մեքենան կարամ ասեմ դանակ, հա, կոմպլեկտ դանակի։ Դանակը։ Բացենք։ Շնորհակալություն, բացենք։ Եկեք բացենք։ Ես փորձից ելնելով այսպեսի բան ունեմ ինձ մոտ։ Եկեք ես լենթը կկտրեմ, իբր բացումն ենք անում։ Այս եկեք ես սենց անեմ։ Սա էլ, ահա, համեցեք։ Իսկ դանակներ սիրում եք, դուք ունեք այդպիսի հավաքածու։ Մենակ դանակների, թե օրինակ տղամարդիկ ինչ են սիրում, ժամացույց, դանակ, ակնոց։ Ակնոց այդքան չէ, բայց ունեմ, հա, բայց ժամացույցների եւ դանակների հավաքածուներ ունեմ։ Հələ տեսնենք, ասեմ, որ ինձ թվում է մյուս կողմից է բացել Արենը մի անգամ։ Այստեղ, հա, արդեն բացել է Արենը, հա։ Հա, մենք տեղում ստուգել ենք։ Այնտեղ sense մի հատ փոքր մատ կար, կտրեցինք, տեսանք նորմալ կտրվում է։ Դե կարևորը կտրվել է։ Հա, սա հատուկ չժանգոտող մետաղ է ու ճապոնական։ Շնորհակալ եմ շատ։ Հուսանք նվերը հավանեցիք, հուսանք պետք կգա միայն բաստուրմա կտրելիս։ Բնականաբար։ Ինչ կմաղթեք մեզ, մեր հետևողներին 2026 թվականին։ Առանց սահման նախագծին ցանկանում եմ անխափան եթեր եւ ավելի շատ լուսաբանումներ թե մեր սպորտսմեններին, թե մեր գործարարներին, կանաչ ճանապարհ ու անխափան եթեր։ Թող մեր համագործակցությունն էլ լինի հարատև։ Ես միայն կողմ եմ ձեզ 2026 թվականն է մեր հայրենիքին կցանկանամ հզորացում, ուժեղացում եւ խաղաղություն։ բռունցք դառնանք, այո։ Ինձ թվում է խաղաղությունը այս պահին են ամենահաճելի ու կարևոր ֆակտորներից է։ Ձեզ նույնպես շնորհակալություն եմ հայտնում, որ մենք կողքին ենք, մենք դա գնահատում ենք ու դրանով շատ ուրախանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գնացինք առաջ։ Մեր տոնական եթերը շարունակվում է։ Մեր հերթական հյուրն է Ազատազենի համահիմնադիր Իշխան Գևորգյանը։ Իշխան ջան, բարի գալուստ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Հրաշալի։ Իշխան ջան, ինչ հարցազրույցը ու նվեր հանձնելը։ Կցանկանանք մի հատ խաղ խաղանք, ինտերակտիվ։ Պատրաստ եք։ Ես խաղերի տեսություն եմ անցրել։ Խաղերի տեսություն։ Գնացինք, փորձենք հաղթել։ Իշխան ջան, քան որ դուք ռազմական գործի մարդ եք, իսկ դա պահանջում է ոնց որ հեռատեսություն, տակտիկա, կխաղանք շախմատ, բայց ոչ սովորական, կխաղանք մագնիսային շախմատ։ Բացատրեմ խաղի կանոնը։ Այստեղ կան հատուկ փոսեր, որոնց մեջ պետք է հերթով դնեն գնդակներ, այսպեսի։ Ինչ որ պահից տեղերը սպառվելու են, որտեղ մագնիսական են ու մոտիկ դնելու դեպքում իրար են միանալու գնդակները։ Եթե երկու գնդակ միացան իրար կամ ավել, օրինակ այսպես եղավ, քանի հատ միացավ, այդ մասնակիցը վերցնում է։ Այնքան են խաղում, մինչև ինչ որ մեկից մոտ բոլորը ավարտվի։ Հա, գնաց չի։ Եկեք։ Ես առաջարկում եմ դուք սկսեք։ Հա, փոքրիկ այսպես հուշում, կա երկու տակտիկա։ Եթե քո մոտ շատ է մնացել, դու պետք է աշխատես այսպես քիփ-քիփ, իրար մոտ դնես, որ շատ տեղ սպառի, օպտիմալ օգտագործես տարածքը։ Եթե հակառակորդի մոտ մնացել է քիչ, պետք է աշխատես այսպես լայն բացվածքով դնես, որ ինքը չկարողանա իր մոտի շարիկները շուտ սպառի։ Լավ, գնացինք, սկսենք։ Բայց խորտ կտամ ձեռի մեջ մի հատ պահել։ Կպնելու է։ լավ, լավ։
Բան գիտեի որտե դրեց։ Հիմա որ ունես դնեմ կապնի, դա իմն է թե քոնը։ Չէ, հավաքում եք, պարտվում եք, էլի։ Հա, ով շուտ կսպարի է, հասկացա։ Այո։ Հեսա ինչ որ բայց ուղղակի տեղերը սպառվելու են։ Իսկ իմ կարծիքով հերիքելու է։ Նշանակում է կհաղթի ընկերությունը։ Հա, ռեալ հերիքելու է, բայց։ Շախմատ սիրում եք։ Հա, Իսկ լավ եք խաղում։ նորմալ։ Ձեր սիրած շախմատիստը։ Իսկ տված ասում ես քո սիրած շախմատի ֆիգուր։ Բանը, Նավակ։ դες սիրած շախմատից չունի։ Իսկ Արոնյանի հետ է լինում։ Հա, նույնիսկ երբ որ ինքը բանը Ամերիկայի դրոշով հանդես գալի։ Հիմա դու դնելու ես տեղ բացվի, ես դնեմ, դու դնելու ես տեղ բացվի։ Ով։ Հիշում ես մի քիչ առաջ ինչ որ մեկը ասում էր արագ պետք է վերցնել։ Հիշում եմ։ Դու ես, չէ՞։ Ես հիմա Խնդրում եմ իմ նվերը պատրաստեք էլի զուգահեռ, որտեվ ես եմ դու ես։ Չէ՞։ Այստեղ։ Սենց չեղավ։ Շախ, հա։ Դու հաստատ դնով եմ հիմա դնեմ, թե Հա։ չէ՞ ասա։ Մատ։ Ինչ ասեմ, ես պարտվեցի, պարտիա։ Եղբայրությունը թող հաղթի էլի։ Եղբայրությունը հաղթեց։ Այդ ոչինչ։ Մի հատ։ Դե ինչ, գրանք շարունակենք մեր զրույցը։ Գնաց։ Գնացինք։ Նախ շնորհակալություն, որ ժամանակ գտաք, կարողացաք այդ թողուբոհից կտրվեք, գաք մեզ այսօր հյուր լինեք։ Իշխան ջան, 25 թվականը ինչպիսին էր Ազատազենի համար։ Ես եմ շնորհակալ, ինքը աճի տարի էր, մենք տարբեր ուղղություններով աճեցինք, ամենակարևորը շատացան մեր անդամները, որովհետև Ազատազենը մարդիկ են, Ազատազենը հենց զենք ունեցող, երկիրը պաշտպանելու պատրաստ հայ մարդն է։ Զարգացման մենք խորացանք տարբեր ուղղություններով ավելի խորը մեր ընտրած ուղղություններից, կլինի զինագործություն, նոր տեսակի մարզումներ, նորություններ կլինեն արդեն 26 թվին այդ ամեն ինչի հետ կապված։ Մեկ էլ լավ բաներից այն է եղել, որ մեր կայունության գործիքներից եւս մի հատ ենք ստեղծել մեր ռազմախանութ թվանքը, որը հայերին ել ավելի գրագետ է զինելու ու զենքի մշակույթը Հայաստան բերելու գործին ուժեղ աջակցելու։ Ես ճիշտ լսեցի զինագործության հատված էլ է եղել։ Զինագործություն դանակներ, թե Չէ։ Զինագործությանը sense մի քիչ կարա ճոխ եմ չի, բայց փոքր քայլերով են գալիս, սկսած որ գործընկեր ընկերություններ հանել են քաղաքացիական զենքի արտադրության լիցենզիա ու արդեն շուտով կլինեն զենքեր, որոնք հայկական են կամ վերանորոգված զենքեր, որոնց վրա մասեր կան հայկական։ Իշխան ջան, 26 թվականին ինչ սպասել Ազատազենում։ Ազատազենից։ Սպասեք հարյուրավոր կամ 1000-ին հասնող նոր զինված հայեր, որոնք զինվել են Ազատազենի միջոցով ու օգնությամբ։ Սպասեք ել ավելի շատ ծրագրեր նորակոչիկների, դիպուկահարների, այլ այս ամեն ինչի մեջ խորանալ ցանկացողների համար, իսկ Ազատազենի ռազմախանութի թվանքից սպասեք հայկական արտադրության, արդեն բայց գործարանային, ոչ թե փորձնական, գերճշգրիտ փամփուշտներ։ Ինչը ասում եմ մի քիչ ամպագորգոր է հիմա ինչում ճիշտ կանեինք, անեինք, նոր ասեինք, բայց քանի որ մենք այդ փամփուշտները կարող ենք ստանանք ու կիրառենք, ուղղակի խնդիրը արտադրության, թղթաբանություն ու այդ գործարանային սերտիֆիկացումներն է զուտ միայն։ Այսինքն հոսքագից ասածը կա,
մնում է թղթաբանության հարցը լուծվի ու մենք գերջգրիտները ձեռքով են արվում, որ բանա, չէ, ձեռքի աշխատանքը գրամով sense կշռում։ Ամեն մեկի մեջ հոգի կա։ Ընդ որում դու կարող ես զգաս մեր թիմակցից ում հոգին է կախված որի։ Կարող է որ մեկը խնայել է կիսա թռնի։ Գերջգրիտները ամբողջ աշխարհում հիմա էլ որտեղ պատերազմում են, ձեռքով են պատրաստվում։ Որ տնական են էլի իրանք կամպոտների պես մեր տատիկների։ Այդտենց կլինի կտեսնեք անունը կա մտածած նույնիսկ, բայց չեմ ասի հիմա։ Չէ, եթե մեծ քայլ է իրականում։ Դա այսօր սպորտինա ծառայելու, այսօր երեկոյան կարա ծառայի սահմանում։ Այ սահմանում խնձոր հավաքելիս ինչպես ասում են։ Իշխան ջան, ոնց ստացվեց առանց սահմանի հետ համագործակցությունը։ Շատ ընտիր, շատ հեշտ։ Կարևորը որ այդ ամեն ինչը դուք կիսում եք, այսինքն եթե լիներ մի թիմ, որը նկարելու սարքեր ուներ, ինչ որ միջոցների դիմաց ուզում էր նկարել, միանշանակ այդպես չէր ստացվում։ Ձեզ այդ ամեն ինչը հետաքրքիր էր, որ նկարելու թեմայը չլներ, կարող է էլի ձեզ այդտեղ տեսնեինք, ինչպես ուրիշ անգամներ ուղղակի գալիս էիք, դա էական դեր է խաղում այդ ամեն ինչը ճիշտ մեր քաղաքացիներին մատուցելու գործում, ինչի համար շնորհակալ եմ։ Իդեպ այն անցած մեր հաղորդման մեջ, որ ես խոսք տվեցի, որ կավելացնենք, հաջորդ օրը թիմին ասել եմ պարտադիր գործընկերների մի կարևոր ուրույն տեղ կլինի ձեր մասին։ Yes։ Երբ լինելու հաջորդ այն հնարավոր իվենթը, որ կարող են գալ լուսաբանել։ Հաջորդ իվենթը արդեն մեր հերթական դարձած 4-րդ ազատազենի արշավն է լինելու։ Պիտի որ էլի նույն բանակի օրը հունվարի 28-ին։ Հիշեցնեմ, որ մենք դա 3 տարի անում ենք, առաջին տարի արել ենք մոտ 100 հոգով, երկրորդ տարի 200-ից ավելով, իսկ երրորդ տարին 500 հոգով արշավ ենք արել Ազատի ջրամբարից մինչև Երևանի ազատազենի հրաձգարան, այդպես մեծ արշավ դժվար է դու հիշես։ Կիլոմետրով ինչքան է դա։ 15 կիլոմետր ու միշտ բոլորը հասել են, բոլորը ողջ են, առողջ են եղել ու երջանիկ։ Ես կադրեր տեսել եմ, որ մի մասը նույնիսկ այդ իրանց էկիպիրովկով, ամեն ինչով, զենքով, ամբողջական լիարժեք արշավ են ունեցել։ Դե դա փորձ է, ոնց որ դիմացկունության փորձ է, մենք նախատեսել էինք, որ իրոք մեզ փորձելու համար, հետո որոշեցինք համընդհանուր անենք, ավելանա նաև խնդիրը մեր հետ անփորձներին տեղ հասցնելու ու դեռ բավական նորմալ ստացվում է, այս տարի է պարտադիր պետք է անենք, դա ոնց որ մեր հստակ որոշած միջոցառումներից մեկն է, եթե պատրաստ եք այդքան քայլել թիմով, սիրով հրավիրում եմ ձեզ։ Թիմի ղեկավար մենք պատրաստ ենք այդքան քայլ։ Ես մեծ սիրով ես կփորձեմ իանալ, չեմ խոստանա, որովհետև փոքրիկ տեխնիկական խնդիր ունեմ ծնկի հետ, բայց մաքսիմալ կփորձեմ մասնակցել, որովհետև ազատազենում հավաքվում են ոչ թե ուղակի մարդիկ, այլ գաղափար կիսող, հայրենասեր, զենքը գնահատող, զենքը սիրող, զենքի մշակույթը ճիշտ տարածող մարդիկ ու եթե չգիտեմ խնդրում եք ինչ-որ հետաքրքիր ժամանց, մի անգամ նույնիսկ ոչ կրակելու համար գնացեք ազատազեն ու կտեսնեք ինչ կոմֆորտ է, հաճելի է, մարդիկ են գալիս ում հետ ուղակի իրար կողք կանգնելը էներգիա է տալիս։ Իշխան ջան, մենք ձեզ համար պատրաստել ենք նվեր։ Ինքը խորհրդանշական է, ձեր այն նվերն է, որ երկու մասից է բաղկացած լինելու։ Ես հիմա տուփը բերեմ, փորձեք կռահել ինչա։ Երկու մասից զենքն ու փամփուշտն առնում, բայց առանց իմ փաստաթղթերի չէի կարա տես բանից նվիրել։ Ահա, դե չէին կարող։ Հիմա ես գնամ նվերը բերելու։ Ստոպ չտակ։ Սպասեմ։ Իվարկե։ Երդի գուշակ է։ Իշխան ջան, իրական մենք խորհուրդ ենք դրել այս ամեն ինչի մեջ, որ չէ, զենքա մեջ է, ճիշտ կռահեցիք, բայց թող այսպիսի զենքերը ձեր կյանքում ոնց որ պետք գան, փորձենք բացել ու նաև փոքրիկ անակնկալ կա, այտենց նեղ մասնագիտական, որ համոզված եմ ձեզ պետք կգա։ Բացեցի։ Այստեղ հետն է։ Պետք է կդրեի։ Չէ, լավ։ Մենք այս լենտը կարանք էլի օգտագործենք։ Այսենց իշխան ամեն ինչ ռացիոնալ, մաքսիմալ, օպտիմալ օգտագործում է, որ հետո փաթաթենք։ Խանութի բացմանը մեր տան նվերներից մի հատ լենտ գտա, որ սենսը բացել էի, տարակապեցի, աղջիկս կտրեց, պատկերացնում ես, չքանդեց։ Կա էլի խանութ, ես կարող եմ մկրատ տալ։ Հա, այդ է։ Թող այտենց կրակոցի ասածը մենակ սենց
ատրճանակներով լինի, բայց մի հատ էլ հավելյալ նվեր ենք դրել, որ համոզված եմ ազատազենում, եթե ձեզել չէ, մարզիչներից ինչ-որ մեկին պետք կգա։ Ես առաջի դասարանում ձմեռպապի զենք էի ուզել, բայց գիտեի, որ ձմեռպապի չկա, տնեցիք են առնելու ու գնացի սաղ դասարանի տոնը փչացրել էի, ասում էի, չգիտեմ ձերը ով է բերելու, իմը տնեցիք զենք են առնել։ Երեխեք մի նայեք։ Կա ձմեռպապի, այն վաղ չկար, այն վաղ չկար, իսկ հիմա արդեն մոտ 5 օր է, կա։ Բայց որ քանդեմ շատ կքանդվի։ Հələ։ Կապիտանի ահա։ Սա էլ հատուկ sense անդրադարձնող Ինչի շատ կարևոր բան է։ Ես գիտեմ, որ գիշերային մարզումներ են բաներ են լինում ու այստեղ էլ նաև լույս կա իր վրա, որ գիշերով իրար չվնասեք ու լույսը անդրադառնա։ Կարա sense մնա։ Իհարկե կարա։ Մնացածը հետո կգաք ազատազենում ցույց կտամ։ Ձեզ կամ իմ աղջիկը մեծ արևը ձեզ ցույց կտա։ Ես մաղթում եմ, որ շնորհավորում եմ, որ մենակ նման զենքերով պետք լինի, անհրաժեշտություն լինի կրակելու ու ընդհանրապես ինչ-որ բան անելու։ Ես պատկերացրեցի այդ իրականությունը, էլի վախտանքը կատարվել է, ես սրանցով sense ոնց ասես։ Իշխան ջան, ինչ կմաղթեք 26 թվականին մեզ, մեր հետևողներին, մեր ազգին։ Ողջ ազգին մաղթեմ, էլի, կմաղթեմ, որ կարողանանք համ ուղեցի, համ ասեցի մեր մեջքերը ուղենք ու այն փորձությունները, որ եկել են մեր ազգի վրա, հաղթահարենք կամ գոնե այդ հաղթահարման սկիզբը դնենք, որտեղ դրանց ծավալը այնքան մեծ է, որ մի տարում ձմեռպապին չի օգնի, էլի։ Բայց հենց երջանկություն այդ ճանապարհի մեջ է ու եթե մենք ճիշտ ուղղություն բռնենք հաղթահարման ու զգանք, որ ճիշտ ենք գնում, կարողանանք մարդավարի ապրել, ինչը այդ վերջերս բավականին պակաս է կամ վնասվել է, էլի։ Կարողանա ամեն մեկս գտնի իմաստ այս ամեն ինչը վերափոխելու ու այդ իմաստով դառնա երջանիկ ու գնանք այն ուղղությամբ, որ երբ որ ես ու դու կլինենք շատ ավելի մեծ, հոր եղբայրներ, պապիկներ, այս իրականությունը էական փոխված է։ Ոնց որ նոր սկզբի տարի թող լինի մեզ նայողների համար ու այդ սկիզբը լինի բավական ճիշտ ուղղությամբ, ոչ թե ոնց որ հիմա։ Ես ոչինչ չեմ ավելացնի, Իշխան Գևորգյան։ Հատուկ առանց սահմանի համար։ Կուրսի ու սահմանի համար։ Շնորհակալ եմ Իշխան ջան, ևս մեկ անգամ, որ կարողացաք կտրվել, գալ ու այսօր ներկա գտնվել։ Ես էլ մաղթում եմ, որ ինչ որ ասեց Իշխանը, կատարվի։ Ինչքան շուտ այնքան լավ, բայց թեկուզ փոքր հաստատուն քայլերով, բայց թող կատարվի։ Ես եմ շնորհակալ։ Գնացինք առաջ։ Եվ այսպես, առանց սահման հաղորդման Հոբելյան, տոնական թողարկման ամենաէներգետիկ հյուրն է Լիտ Էներգի Արմենիա ընկերության մարքեթինգի ղեկավար Արտակ Հարությունյան։ Արտակ ջան, հարգանքներս։ Ոնց եք։ Լավ ջան, լավ։ Այս խցաններից հեշտ բրծակ եկաք։ Էներգիան տալիս է, տենց գալիս ենք, նորմալ ամեն ինչ օքեյ է։ Ես կխնդրեմ մի քանի բառով հակիրճ ներկայացնեք Լիտ Էներգիի համար, ինչպիսին էր 25 թվականը։ Իրականում Լիտ Էներգի Արմենիայի համար 25 թվականը շատ հետաքրքիր էր, որտեվ հենց այս տարի, այսպես ասած, պաշտոնապես սկսվեց Լիտ Էներգին ներկրվել Հայաստան։ Դրանից առաջ էլի տարբեր գործընկերներ փորձեր էին արել, բայց պաշտոնական ասենց ասած չեր եղել այդ ամեն ինչը, այս տարի կարելի է համարել, որ նոր սկիզբն էր եւ ամենակարևորն էր, որ մենք այս սկիզբը արեցինք շատ լավ գործընկերների հետ, գիտեք ում հետ, եւ մենք պատրաստվում ենք նշաձողը էլ ավելի բարձր պահել, որովհետեւ կարծում ենք, որ Լիտ Էներգին այդ այն առանց սահմանների, առանց այսպես ասած փակագծերի, չէ, փակագծի իրականում Լիտ Էներգին հենց բրենդի գաղափարախոսությունն է, որ սեփական ռեկորդները պետքա գերազանցել ու այդ տեսանկյունից մենք նույնպես այդ գաղափարախոսությանը համահունչ ենք գնում եւ օր-օրի վրա մենք դառնում ենք ավելի լավը եւ մեր մրցակիցը մենք դիտարկում ենք հենց մեզ։
Նախ եւ առաջ մեզ։ Նախ եւ առաջ մեզ։ Այսինքն 25 թվականը կարելի ասել այն նպատակները, պլանները կատարվեցին, դուք գոհ եք 25 թվականից։ Առնվազն վաճառքի եւ ճանաչելիության տեսանկյունից սենց ասեմ էլի, որ պահին որ գոհ եղանք, այդ պահին պետքա ուղակի անջատենք, փակենք, գնանք տուն։ Կա մի քիչ սենց դժգոհություն կա, բայց այդ չափի մեջ է եւ թույլատրելի շեղումների մեջ։ Իսկ 26 թվականին ինչ սպասել Lit Energy-ից, ինչ որ challenge-ներ, տեսականում մեծացում, ինչ կարա լինի։ Իրականում challenge-ները պարտադիր են լինելու եւ մենք պլանավորում ենք նոր հետաքրքիր ուղղություններ էլ վերցնենք եւ սպորտի եւ էքստրիմի եւ նոր ռեկորդների, մենք ինքներս մեր ռեկորդները վերասահմանենք եւ ինչի՞ չէ նոր հետաքրքիր նախագծեր, նոր հետաքրքիր լուծումներ դեռ պլանավորման փուլում ենք, բայց ամեն դեպքում որ մեր ակտիվ երիտասարդությանը մարդիկ, ովքեր որ սիրում են իրենք իրենց այդ քո նշած challenge-ներից նետեն, այդ մարդկանց համար հետաքրքիր եւ ամենակարևորը բովանդակալի տարիա սպասվելու։ Արտակ ջան, challenge-ներից խոսեցինք, ես առաջարկում եմ մի փոքր challenge խաղանք։ Okay. Ու եթե հաղթեք, մրցանակ կլինի, եթե ոչ, կլինի մրցանակ։ Իսկ հաղթեմ թե չհաղթեմ, վերջում անձնագիրս կտակ, չէ։ Ահա, խնդրում եմ էլի այդ անձնագիրը մի գցեք ենքո։ Արտակ ջան, լավ, գնանք խաղանք ու վերադառնանք խաղից հետո։ Давай։ Արտակ ջան, հրավիրել ենք challenge-ի։ Հիմա պետքա հերթով 30 վայրկյան ընթացքում փորձենք ստանալ բարձր աշտարակ։ Ներսնես ռոեսվարանտիկների մաքսիմալ ձևերին, այո, ու ունես այդ հակելու հաղթություն։ 30 վայրկյանի ընթացքում ով ավելի բարձր աշտարակ կավացի քա։ Մի հատ պրոֆեսորի այսինքն Չէ, 30 վայրկյան ընթացքում դուք, հետո 30 վայրկյան ընթացքում ես։ Դժվարությունը նրան է, որ իրանք զուգահեռ հաղթություններ համարեջում են, պետք է գտնել ուտեներ, ու պլյուս իրենք լավ նշակած են սայթապում։ Համեցեք 30 վայրկյան պատրաստ եք։ Այո, դուք ոնց է ձեր մատուրիտը։ Լավ։ Դա մանրն է այլ։ Գնացինք 1 2 3 Միլայրոտ ասեմ, որ ռեկորդը 7 հատա։ Ես է չեշն սուտի բանջը։ Ստոպ։ Ես ռեկորդը դժվար կարողանամ ասնել, բայց ես ունեցել եմ 7-ը։ Հիմա ստարտը կտա Արտակը։ Ո՞վ է լիք։ Լավ, մի քիչ հետո կխմի։ Պատրաստ։ Գնացինք։ Սնավակյան։ Ասել դու 11 Որտե բանը կընտրես։ 5 4 3 Չեմ հանձնվում, բայց դե երկաթից ավելի չդրեցի։ Ինչ ասեմ, շնորհավորում եմ։ Շնորհակալություն Դավիթ ջան, գնանք անցնենք Օստավի խաղարողությանը։ Գնացինք։ Շնորհավորում եմ Արտակ ջան, փառահեղ խաղեր, ընտիրեր։ Ես առաջարկում եմ լիցքավորվել, լրացնել ծախսած էներգիան, իրար հետ 1։ Ես կիսում եմ քո 1 2 3 Օպա։ Երևություն։ Այս դեռ էստեղ կդնենք։ Հիմա 26 թվականը առանց սահմանից ես պատկերացնում եք։ Ոչ։ Ահա, այս ամեն ինչը ֆիքսվեց, այս ամեն ինչը մենք ֆիքսում ենք, շնորհակալություն եմ հայտնում։ Դե ես
Լավ, Արտակ ջան, իրականում մենք ձեզ համար նաև նվեր ենք պատրաստել, էներգետիկից բացի դուք ինչ եք սիրում խմել։ Այդտեղ նավազյաշի վապրոսի։ Դու գիտես, ես ինչ եմ սիրում խմել, ու այդ իմ համար տենց այդքան էներգետիկ չի, ինչքան կյանքի էլիքսիր է, թան եմ սիրում։ Թան ու մայոնեզով ջուր, այդ ամենահայտնի էլիքսիրները։ Հա։ Չէ, իսկ թարմեցնող ուժ տվող էներգետիկները հանած։ Ջուր, ես ճիշտ ասած տենց խմելու նկատմամբ պետք անել բան չեմ էլի, ուզում եմ հասկամ այդ նավազյաշի վապրոս, գոնե գույնը ասա։ Մուկ, սևալին, ինմա սև, ռոբուստա, արաբիկա։ Սուրճ, Մինյա այսինիլ է, մոռացել էինք դրա մասին։ Այո, եւ մենք որտեվ դու տեսել ես իմ օֆիսում քանյաց սուրճի ապարատումը։ Այո, ես իրական ընտրությունը կանգնեց նրա վրա, որտեվ գիտենք, որ սիրում եք սուրճ ու ենթադրում ենք, որ երբեմն քաղաքից դուրս գնալուց այս տարբերակը ձեզ դուր կգա։ Ֆիլտրը։ Երևի։ Ես Կոնկրետ կարող ճղեք մեզ մոտ։ Տենց էժան տարոսիկներ ենք տալի բոլորին, բոլոր հյուրերը հիմնականում վերջնում են։ Դե այդքան ծախս է կարել ոնց որ պահեմ եկող տարի առանց։ Ասում եմ ձեզ դուր կգան մեր ուրբաթ օրերը։ Վաու։ Գիտես, այս սուրճի ինչն եմ սիրում։ Հապա։ Իրան, որ երբ որ sense տակը արդեն ջուրը եռում է ու sense նոր սկսում է գալ, այն ամենաառաջի կաթիլները, երբ որ նոր սկսվում է լցվել այս վերևի կոլբան, որ արդեն ինքը գոլորշանում լցվում է մեջ, չէ՞։ Այդ ամենաառաջինը իր մեջ ունի sense շատ անաստված թնդություն ու այդ որ տենց շատ չնչին այդ տենց լցնում ես ու շատ փոքր ինքը էսպրեսոյի էֆեկտ է, բայց լրիվ ուրիշ որակական։ Հետո մի քիչ շատանում է, դրանով էլ արդեն ոնց որ ջրի տեղ իրան կարողանում է ժամանակ առ ժամանակ։ Շատ շնորհակալ եմ Դավ ջան, շնորհակալ եմ Ջող ջան։ Բրավո։ Արեթից օգտվելով ողջույն ենք ուղարկում Արենին, ապրես Արեն ջան։ Իրական մեզ մտքերը Արենի հետ էինք մշակել։ Մենք իրական շատ ուրախ ենք, որ նվերը հավանեցիք, որովհետև մաքսիմալ սրտատրով այս իմ գրասենյակում տեղ կգտնի իմ սուրճերի, տարբեր սուրճերի պատրաստման, չգիտեմ, ապարատների, էսպրեսոների, թեյնիկների, ֆիլտրովկեքի այդ դրանց շրջանում այս հաստատ տեղ կգտնի, կգա Կարենի հետ կգաք, բան կանենք, test drive կանենք։ Անպայման, դե մեր գլխավոր հովանավորի մոտ մենք շուտ կգնանք, մանավանդ եթե կա սուրճ, իսկ պիցա կլինի, ես անպայման ապա, ի տարբերություն ձեզ, մեր մոտ պիցան ոչ թե խոսքով է, այլ թխած։ Արտակ ջան, ինչ կմաղթեք 26 թվականին մեզ հետևողներին կամ պարզապես հայ ազգին։ Իրականում մաղթանքս շատ չի, որովհետև գիտեք, սենց ասեմ էլի, իմ կարծիքով շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այն հիմնական էությունը բռնենք, որը որ մեզ պետք է լինելու 2026 թվականին ու իմ կարծիքով մեզ 2026 թվականին ամենաշատը միմյանց հասկանալ է պետք, առողջություն է պետք եւ ամենակարևորը դե մենք գիտենք, որ մեր համար կրիտիկական կարևոր է, որպեսզի մենք կարողանանք վերականգնվենք այս մի քանի տարի տևող դժվար process-ներից հետո, որպեսզի մենք կարողանանք միմյանց օգնենք, միմյանց կարողանանք հասկանանք եւ աջակցենք, որպեսզի լավ լինի։ Շնորհակալություն, ինձ թվում է ավելացնելու ոչինչ չկա։ Արտակ ջան, շնորհակալություն, որ մեր կողքին եք, շնորհակալություն Lit Energy-ին։ Ամանորյա թողարկման հաջորդ հյուրերին ներկայացնելուց առաջ կասեմ, որ մեր հյուրերի հետ եւ անցած տարի եւ այս տարի անցել ենք երկար ճանապարհ։ Բազմաթիվ թողարկումներ ենք նկարել ու չէինք կարող նրանց չհրավիրել։ Խոսքը SMG ակումբի մասին է։ Այստեղ այսօր ներկա են Կարեն Գասպարյանը, Շահեն Սողոմոնյանը, ցավոք ներկա չէ Անդրանիկ Իսրայելյանը, վերջապես
Բայց Անդրանիկին ողջույններ կուղարկենք։ Տղեկ ջան, բարև ձեզ։ Ուրախ եմ, որ եկել եք։ Ողջույն Դավիթ ջան։ Ոնց եք։ Լավ, դուք։ Դուք ոնց եք։ Լավ։ Խցանումները ձեր վրա չազդեցին, տրամադրություն բարձր եկաք։ Հա։ Ես կխնդրեմ մի հատ ամփոփենք հակիրճ։ Ինչպիսին էր 25 թվականը SMG-ի համար։ Դավիթ ջան, սկսեմ նրանից, որ այս տարի արդեն իսկ անցկացրել ենք 4 փուլ դրիֆտի, վերջինը նոյեմբերի 30-ին էր։ Ինքը շատ բարդ process է, թե կազմակերպչական, թե մնացած բոլոր հարցերով, բայց ամեն դեպքում այս տարի շատ ավելի թե փորձից ելնելով, թե մնացած մասնակիցների ներգրավվածությունից ելնելով շատ ավելի հետաքրքիր անցավ։ Եկող տարվա հետ կապված շատ ավելի լուրջ պլաններ ունենք, շատ ավելի զարգանալու տեղ ունենք ու շատ ավելի կազմակերպչական տեսանկյունից շատ ավելի մեծ գործ ունենք անելու։ Բարձր նշաձող ենք, ոնց հասկանում ավելի բարձրացնելու ենք։ Իրականում ես ուզում եմ 26 թվի մասին առանձին հարցնել, կան ինչ-որ փակագծեր, որ կարող եք այդպես անոնսել մի քիչ, ինչ սպասել 26 թվին։ 26 թվին ավելի պրոֆեսիոնալ մոտեցում է լինելու այս ամեն ինչին, 26 թվի համար արդեն իսկ ունենք պայմանավորվածություններ, շատ ճակերտները չբացեմ, բայց ավելի լավ, եթե տենց լավ բան է, վերջը բացեմ։ Մի ավելի։ Կարենը շատ հստակ խորհուրդներով մի բաց, դրիֆտ չի լինելու, դու մեկի Չէ, 26 դրիֆտը լինելու է, բայց ոնց որ հələ աֆիշերովից շատ չանենք էլի այդ մասը։ 26 թվականին առանց սահմանի հետ ճանապարհ ենք անցնում։ Միշտ ենք անցնում առանց սահմանի հետ ճանապարհ։ Իրականում մի քանի օր առաջ SMG ակումբի հետ ոնց որ տարվա ամփոփումն է եղել ու մենք փոքրիկ հարցազրույցներ ենք վերցրել ձեզանից։ Փորձել ենք տենց ոնց որ տարին լրացնել ի վերջո շուտով ամանոր այդ ուրախ տրամադրությունը, հումորը ու նաև նվերները պահելով։ Պատրաստ եք հոլովակը մի հատ միասին նայենք։ Նայենք։ Ես ոնց հասկացա դուք եք մասնակցել։ Հիմա հոլովակ կդնենք գնանք, իրականում ես էլ առաջի անգամ եմ նայում, բայց մասամբ իմ մատը այդտեղ խառն է եղել։ Տեսնենք ինչ է ստացվել։ Նայելի բան չեն արել, ծափ են տալիս, անկապ էլի։ Ոնց նկարում ենք, իրաց հյուր ենք կանչում, իրաց ցույց ենք տալի։ Յանք դեռ մասը չգիտեն։ Չգիտեն, վաու։ Մեկ էլ է հարցերը, երկրորդ հարցերը։ Հատի պետք է սապիս ասել, որ տակը դնել։ Ինչի։ Դու դամ ոչ սպասում։ Այսօր SMG ակումբը ամփոփում է 2025 թվականը, իսկ մենք այստեղ ենք, որտեղ անհարմար հարցեր։ Անվանեք մաքսիմալ անծանոթ առարկա, որ այստեղ գտնվողներից ոչ ոք չի մնա։ Трека, автодрона. Стабилизатор. Трека, трас, трек. Մրցուղի։ Ոչ ոք չգիտեր այդ բառը։ Ներկայաբանին չեմ կարող պատասխանել։ Տրասը, իսկոլիտա մախավի։ Ում հետ ուզեիք վերելակի մեջ մի կես ժամ մնաք։ Բոլոր ախտավների։ Կարենիս։ Լեդի չեմ ասի։ Это я не знаю, это, наверное, надо будет уже там спрашивать внутри. Իմ երևի։ Մասնակիցների և մրցավարների։ Կնոջս։ 20,000 դրամով նոր տարում ուր կարող եք գնալ հանգստի մի շաբաթով և ում հետ։ Չեմ որոշել։ Աշխատանքի վայրում։ Գործի տեխնասաստավի հետ։ Այս տարի ամանոր չի լինելու, որովհետև պիտի պատրաստվենք հունվարի 25-ին Վրաստանի կայարանից միջոցառմանը մասնակցելու ու այդ ամանորի պտիկողը պիտի ծախսենք Պարիժ կառնելու վրա։ Վատագույն վարորդը SMG մրցաշավերի։ Սերգեյ Սաֆարյան։ Սերգեյ Սաֆարյան։ Ой, блин, какой сложный вопрос. Սաֆարյան Սերգեյ։ Никого и не хочется. Я всех люблю, все мои друзья, и все друг с другом ездят очень хорошо. Այն խեքսնս պրովոկացիոն հարցեր տալի Սերգեյն է Սաֆարյանս։ Մեր խնդրում եմ թեքեք ենք ամենի Սերգեյ ջան։
Сергеев, Сафарян, Левон Хачатурян. Ну, наверное, на сегодняшний день есть. Շայնը Սովոմանյան, Սովորի ընթացքում։ Լավ, всё։ Ով է ձեզ ամենաանկապ հայ տիկտոկերը կամ բլոգերը։ Aynen. Ըստ ձեզ ով է իրականում ձմար պապիկը։ Կարենը։ Pусть будет Карен Гаспарян։ Մեր տանը ես SMG սաստավում Կարեն Գասպարյանը։ Բարի պապիկ։ Բարի մարդին չոր, որին ես դեռ չեմ ճանաչում, որ ինձ շիթ եկեղես կրամի, բայց հուսով եմ կգայինք է շտով։ Ով կսարքի Հայաստանի Հանրապետությունում տռեք։ Ձմար պապիկը մեր հովանավորներն են։ Հա, ու առաջին հերթին այն մարդիկ, ովքեր որ աջակցում են մեզ մեր սպորտում, սպորտաձևում։ Կարող եք հիշել օրացություն, երբևէ հանդիպած ամենատարօրինակ օրը կամ տոնը։ Մեր բոլոր մրցումների օրերը կարելի ասել տոն է լինում։ Պես վերջին դրիֆտի երրորդ տեղը։ Դրիֆտի բոլոր էտապները։ Բոլոր էտապները։ Դրիֆտի սեզոնի բացման եւ փակման օրը։ Էր զատիկը, հարության կապ։ Նա եթե դու ծաղ չես տալի հավես չունես, դու կարեն գնենք արդեն, որտեղ պետք է նայում են էլի, հանգարեք։ Ահա։ Ոնց էր։ Ինչ խոսք չենք էլ կասկածում, որ Արոնը ինչ-որ մի բան կսարքեր։ Բայց ինձ թվում է ուրախ փոքրիկ անակնկալ էսպես ստացվեց։ Իրականում մի հատ փոքրիկ չելենջ ենք մտածել ձեզ հետ կապված, քանի որ դուք ոնց որ կոմպետենտ մարդիկ եք, մեքենաներից տեղյակ, այնց փոքր մրցում իրար հետ։ Ես չեմ կարող մասնակցել, չնայած ես էլ կփորձեմ։ Ասում ենք մեքենայի մասեր։ Ասում ենք, սեղմում ենք կնոպկան, ով ամենաշատը մտածեց, ինքը պարտվում է։ Ժամանակիչը կրում է։ Չէ, ով ամենաշատը մտածեց, այսինքն ով ամենաշատը ժամանակ վատնեց։ Իսկն մեկը ասում է, Սեղմում է, ասենց պտտվում է։ Մյուս ասես դու ես մեր։ Հա, ես էլ եմ մասնակցելու։ Պատրաստ եք։ Գրական հայերենով թե Դե եթե այնքան բարդ է լինի, չէ, գրական հայերենով չէ, թող լինի բոլորիս հայտնի տերմինաբանությամբ։ գնացինք։ Գնացինք։ Մենք գնացինք։ Եկեք չինգաչունգ անենք, հաղթողը սկսում է։ Չինգաչունգ, չինգաչունգ։ Դու գնացիր ես ու Կարենը։ Ահա։ Вообще մկրատը ձեր մոտ ուրիշ սկին չի բացել, հա, ընդ թուղթ կա, քար կա։ Չէ, մերը էլի մկրատ կանը։ Լավ, всё։ ես եմ սկսում գնացինք։ Ժամսլայքի ուղղությամբ։ Մի վայրկյան, ստարտ 1.5 րոպե։ Դեմ չէ։ Գնացինք։ Չէ, եկեք մի րոպե անենք, որ ավելի լարվածություն մտնի։ Ժամանակը գնաց։ Կանոպկա։ Յուղ, Յուղը զապչոս։ ֆիլտր, Ֆիլտրը կլինի։ Կարդան, Դիսկ։ կամրջակ, պոլոս, Մոստ։ ամորտիզատոր, չաշկա, Արմազնոյ դիսկ։ բուշ, մաթավիկ, Պլիտա։ ստաբիլիզատորի ստոյկա, շարավը, Զադնի ձախստով։ ծյագա, ստոպը հոպ չելավ, Ստոպը զապչոս տոն։ Ճագա ասա քո երկնը։ դեմի աչ, ֆար, Մարգատի լամպուշկա։ դեմի ձախվար, եթե ոնց, ռույն, Ռուլիշներ։ հոտ, չեղա, մի րոպե, չոտք, ռեզին չոտքի, Վայքվարը։ Կորուստերի չակ։ չէ, ֆիլտրը ասել եմ, Չէ, բանտաժ, Բանտալի զապչեր չի, բայց ստոպ, դուք էլ վատ։ ստոպ, ես կրվա, հա, всё, okay, ես կրվա, բայց լավ խաղ գնաց, չէ, ես ասեցի, բանտաժ, ես չհասցրի, մի հատ ծափարենք իրա, շնորհակալություն, իրականում այս ամեն ինչը տենց ժամանակ ձգելու համար էր, մենք ձեզ համար պատրաստել էինք անակնկալ ու
պետք է նես լիներ, ես պարտվեի, որ անակնկալը տայի, բայց քանի որ ես հաղթեցի, անակնկալը այսպես թե այնպես կտանք։ Իրականում մենք ձեզ հետ որ ծանոթացանք առանց սահմանը, մեր մոտ ոչ թե գործընկերություններ, այլ նախ ընկերություններ, ու այդ գալիս էր ձեզանից, ձեզ երբ որ տեսնում ենք մեզ ոնց եք ընդունում, ինչ հարաբերություններ, այդպես գործնականը մի քիչ գնում էր ավելի հետին պլան, գալիս էր ընկերությունը, այդպես ընտանիքի պես վերաբերմունքը։ Ու այդտեղ մենք հիշեցինք Ձյումայի շատ հայտնի 3 հրացանակիրներ ստեղծագործությունը, որտեղ հենց ընկերությունն է ձևավորվում ու 4 հոգով իրանք անցնում են շատ դժվարությունների միջով։ Մենք առանց սահմանի թիմը լինելու են մի հոգի, որ 26 թվականին ձեր կողքն է լինելու ու համոզված եմ մենք լիքը հաղթանակներ կունենանք։ Առանց ահա, մենք որոշեցինք, որ եթե թեման Ձյուման ենք վերցնում, նվերները կլինեն այսպիսին։ Սա Կարեն ջան ձեզ։ Անդրանիկ ջան, ես տղաների միջոցով կփոխանցեմ, բայց եկեք բացենք ու մի հատ նկարվենք, էլի։ Եկեք։ Ըստ ձեզ ինչ կլինի, եթե օրինակը բերեցի բանով։ Արինը մի բան մտածել է էլի։ Չէ, եթե Ձյուման ենք հիշում, ինչ է։ Գիրք, չէ, շատ բարձր կարծիք եք, լավ, եկեք բացենք։ Կարող եք ճղել, մեզ մոտ էստեղ այսպես մկրատ կա։ Եկեք, բացեից է բացում նրա։ Եկեք։ Պրոստը պետք է ակուրատնի հանեն, ինչի են դու։ Այո։ Կարող է վաղը ինչ-որ մեկը օգտագործել։ Լավ, արդեն պարզ է։ Ես առաջարկում եմ հանենք ու մի հատ սենց նկարվենք միասին, որպես Աթոս, Պորտոս ու Արամիս։ Արենը մի բան մտածել։ Կարող չէ գոնե մեքենալներ։ Կարող է, բայց չեղավ։ Դե ճիշտն ասած մենք սպეციფიկ մեքենաներ ենք ընտրում։ Պատրոնները չենք անում։ Պատրոնը չենք, այսինքն հեսա կորոշենք մի հատ կամերա, կասենք один за всех и все на одного։ Կտրելը խաղալիքս խաղալ։ Դե մենք նա ոնց որ ասում են ինձնից հետո լուչը ջրհեղեղ։ Գնացինք մենք Один за всех и все за одного։ Բայց ոչ մեկ չկպավ։ Կարևորը ցանկությունն է։ Ոչ մեկ չկպավ։ Որպես եզրափակիչ խոսք, ինչ կասեք 2026 թվականի կապակցությամբ մեզ հետևողներին, SMG-ի հետևողներին ու ընդհանրապես մեր ազգին։ Շահինս կասես ասա։ Ժողովուրդ ջան, սիրեք սպորտը, զբաղվեք սպորտով, կապ չունեք սպորտա, ավտոսպորտը եւ առհասարակ դրիֆտը այսօր այն ամենատեսարժան սպորտաձևերից մեր դիսցիպլինաներից մեկն է, թե աշխարհում, թե առավել ևս Հայաստանում, որը զարգանում է շատ արագ։ Մենք էլ մեր ուժերի ներածից շաբով փորձում ենք ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանի անունը սկսենք արդեն միջազգայինորեն տարածել այս սպորտաձևի շրջանակներում։ Սիրեք սպորտը, զբաղվեք սպորտով, հետևեք առանց սահմանին։ Անպայման մեկ ցույց տալիս։ Մեկու մեջ ես կասեմ, հիմնական մեկու մեջ ցույց են տալի SMG-ին։ Նայեք, վայելեք, գոնե այն ապրումները, որ մենք տեղում ենք ունենում, տեղում ենք ունում, եթե չեք եկալում դարձ ներկայացնեք, գոնե էկրաններից են փոխվեցել։ Շնորհակալություն Կարեն ջան, 2 բառ։ Ես պրոստը շնորհակալություն եմ հայտնում առանց սահմանին, Արենին, այդքանով ամեն ինչ ասացա։ Չկարողանում։ Ես շնորհակալություն եմ հայտնում SMG ակումբին, մարդիկ, տղաներ, ընկերներ, ում հետ աշխատել եւ հաճելի է եւ նաեւ օգուտաբերում Հայաստանում ավտոսպորտի զարգացմանը։ Իսկ դուք եթե ուզում եք դառնալ այդ ամեն ինչի մի մասը, բաժանորդագրվում եք Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում մեզ SMG ակումբին եւ մեր մյուս գործընկերների էջերին, որպեսզի տեղեկացված լինեք ու բաց չթողնեք ոչ մի հետաքրքիր թողարկում։ Հիշեցնեմ, որ ես Դավիթ Ռակուրսն եմ եւ դուք դիտում եք առանց սահմանի ամանորյա թողարկումը, որը մեր գործընկերների ու ընկերների հետ է։ Մենք ձեզ մաղթում ենք լավագույն թող 26 թվականը լինի հաղթանակների, վերելքի ու խաղաղության տարի։ Մինչ նոր հանդիպում 2026 թվականին։ Տղեկ ջան